Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ. Բարի գալուստ, Press Kentron. Դե ինչ, տարին փոխվեց. Սակայն տարին փոխվելու պես չփոխվեցին մեր այն նպատակները եւ այն ցանկությունները, որոնք մենք ունեինք. Այո, ամենակարևոր ցանկությունը ինչու ոչ երազանքը նա էր, որ բացվեր Բերձորի ճանապարհը, որ ընտանիքները միանային, որ երեխաները անցկացնեին ամանորը եւ Սուրբ Ծնունդը իրենց ծնողների հետ. Խոսքը բնականաբար արցախցի երեխաների մասին էին, որոնք նույնիսկ մեր տաղավարում այդ ցանկությունը արտահայտեցին. Բայց ռեալ պոլիտիկը ունի շատ կոշտ կանոններ, եւ այդ կանոնների համաձայն 2023 թվականը ցավոք չփարատեց բոլոր այն մտավախությունները, չլուծեց բոլոր այն խնդիրները, որոնց առջև մենք կրկին կանգնած ենք. 2022 թվականի դեկտեմբերի 11-ից անցել է 1 ամսից ավելի. Արցախի կյանքի ճանապարհը շարունակում է փակ մնալ։ Այս ընթացքում հայտարարություններ դատապարտող եւ ոչ այնքան, հորդորներ, կոչեր բազմաթիվ։ Որոշակի գործընթացներ անհասկանալի կամ գուցե մեզ համար ոչ ցանկալի ելքով։ Մի խոսքով, թվում է, թե արվում է ամեն ինչ, որպեսզի 21-րդ դարում չոտնահարվեր միջազգային իրավունքը։ Բայց ավաղ, կշարքի մի նժարին նավթն ու գազն է, իսկ մյուսին նոր միայն 120 000 պաշարված հայ։ Դիտենք տեսանյութը։ Արցախը 1 ամիս է շրջափակված է։ Ինչ է արվում կյանքի ճանապարհը բացելու համար։ Վարչապետի խոսքով Ռուսաստանի խաղաղապահ զորախումբը պետք է ապահովի միջանցքի բնականոն գործունեությունը։ Այն ինչ տեղի է ունենում Լաչինում առաջին հերթին Լեռնային Ղարաբաղի ժողովրդի սեփական հայրենիքում ապրելու կամքը կոտրելու նպատակ ունի։ Մեր գործիքակազմը պետք է լինի դիվանագիտական, այն է միջազգային հնարավորինս մեծ ճնշում գործադրել Լաչինի միջանցքը բացելու հարցում։ Կարծում եմ, որ այս առումով է մեր գործողությունները պետք է լինեն լիարժեք լեգիտիմ, եւ մենք այս գործընթացում եւ ընդհանրապես մեր բոլոր գործողություններում լեգիտիմությունը կհամարում ենք առանցքային նշանակություն ունեցող, ընդ որում միջազգայինորեն լեգիտիմ դիրքորոշումները եւ մոտեցումները, եւ հարցին վերաբերվում ենք այս տրամաբանությամբ։ Մեր երկրում հապկ զորավարժություն գոնե այս տարի չի անցկացվի։ Հայաստանը մերժել է առաջարկը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը արդեն իսկ հապկ միավորված շտաբին գրավոր տեղեկացրել է, որ մենք Հայաստանի Հանրապետությունում նման զորավարժություններ անցկացնելը այս իրավիճակում նպատակահարմար չենք համարում։ Հապկը եկավ թուրք-ադրբեջանական տանդեմի համար սպառնալիքը ստեղծեց, հետո ասեց տեսություն, դե մենք գնացինք։ Վարչապետը հապկի վրա հույս դնում է, բայց մտավախություն ունի, որ կառույցը կարող է հուսախապանել։ Լուրերը թե վերջնագիր են ներկայացրել Ռուսաստանին, որ եթե մինչև հունվարի 10-ը Լաչինի միջանցքը չբացվի, Հայաստանը դուրս կգա հապկից եւ ԱՊՀ-ից, Փաշինյանը չմեկնաբանեց։ Ասած, չի կարծում, որ գործընկերների հետ պետք է վերջնագրերի լեզվով խոսել, իսկ Ռուսաստան-Բելարուս միութենական պետության կազմ մտնելու պաշտոնական առաջարկ Հայաստանը չի ստացել։ Հայաստանը պետք է իր հարցերով զբաղվի, Արցախը իր։ Փաշինյանը ներկայացրեց դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերաբերյալ։ Փաստն այն է, որ այսօր էլ եւ երեկ էլ ամբողջ միջազգային հանրությունը Լեռնային Ղարաբաղը ընկալել է որպես Ադրբեջանի մաս։ Մեր խնդիրն է, որ մենք աջակցենք, որպեսզի Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, Լեռնային Ղարաբաղի հայությունը շարունակի ապրել Լեռնային Ղարաբաղ, շարունակի մնալ հայ, իրեն համարի հայ, Ղարաբաղցի, Արցախցի։ Հակառակ հայտարարությունների խաղաղության պայմանագիրը մինչև 2022-ի տարեվերջ չստորագրվեց։ Ինչու՞։ Խնդիրը հետևյալն է, որ մենք կասկածներ ունենք, որ Ադրբեջանը փորձում է, այսպես ասած, փոխադարձաբար տարածքային ամբողջականությունը ճանաչելու մասին դրույթ ստորագրել մեզ հետ, որտեղ այդ տարածքային ամբողջականությունը ֆիքսված չի լինի, ըստ էության տարածք ֆիքսված չի լինի, եւ դրա ստորագրումից հետո Ադրբեջանը դեմարկացիա եւ դելիմիտացիայի պրոցեսում կսկսի նոր տարածքների նկատմամբ նկարտումներ ներկայացնել։
Խաղաղության հնարավոր չէ հասնել պարտադրելով կամ մուրալով, այն վարչապետի խոսքով պետք է վաստակել իրադրությունը ճիշտ գնահատելով, Հայաստանի դերը միջազգային ասպարեզում բարձրացնելով, նաև Թուրքիայի և Ադրբեջանի հետ հանդուրժող հարաբերություններ հաստատելով։ Քաղաքական գործիչ Պետրոս Մակեյան, հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ֆուկասյան, դեմոկրատական այլընտրանք կուսակցության քաղաքական խորհրդի նախագահ Սուրեն Սուրենյանց, բարև ձեզ պարոնայք, դիտեցինք ավելի ճիշտ ամենակնարկվող թեման, հա, կարելի ասել այս վերջին օրերի ընթացքում, այդ աղմկահարույց պրեսկոնֆերանսներ։ Պարոն Ֆուկասյան, առաջին հարցը ձեզ, մենք մտքերին իհարկե կանրադառնանք բոլոր այդ դրույթներին, որոնք հնչեցվեցին, այդ ամեն ինչի մասին կխոսենք, բայց ընդհանուր առմամբ, սա ինչ էր, սա 2022 թվականի ամփոփում էր, սա 2023 թվականի պայմանական հեռանկարների ընդգծում էր, կամ ինչ էր առհասարակ պրեսկոնֆերանսի հիմնական նպատակը, և եթե թույլ կտաք, սենց ռետորական ավելի, հա, սենց ձևակերպում, պրեսկոնֆերանսը նայելուց հետո, հա, հիմա գոյություն ունի երկիր նայիրի, թե այդ երկիր նայիրին գոյություն չունի, խոսքը գնում է ենթագիտակցության մասին։ Ակնհայտ է, որ և Իլխամ Ալիևի ասուլիսը, և Նիկոլ Փաշինյանի ասուլիսը կարոզչական նպատակներ հետապնդող միջոցառումներ էին, ուղղված թե ներքին աուդիտորիային և թե միջազգային հանրությանը և հասարակությանը, և այստեղ կարելի ասել զուգահեռ հնչեցնելով մոտեցումները Արցախյան խնդրին, ձևավորվում է ընդհանուր պատկերը, որը որ կարելի է ընկալել երրորդ, այսպես ասած, դիտորդի տեսակետից, այն է, որ 23 թվականը ըստ վերջնագրի, որը որ հնչեց Բաքվից, վերջի ժամկետն է Հայաստանի համար, համաձայնվել, որպեսզի Արցախը տեղահանվի, եթե Հայաստանը դրա հետ չհամաձայնվի, հայերի տեղահանման հետ, ապա ես բառերը իրերը իրա անուններով եմ կոչում, ապա Ադրբեջանը կվերսկսի պատերազմ, սա էր Խամալեևի մեսիջը, Նիկոլ Փաշինյանի պատասխան մեսիջը կամ զուգահեռ մեսիջը այն էր, որ ինքը, Հայաստանի կառավարության ղեկավարը, համաձայն էր Արցախի հայերի տեղահանման հետ, այդտեղ համարում է, որ Հայաստանը պատասխանատվություն չունի, դա Ռուսաստանի և Ադրբեջանի միջև իրենց պատասխանատվության ներքո որոշվող հարց։ Բայց իր համար կարևոր է, որ Հայաստանի քաղաքացիների տեղահանում տեղի չունենա, որովհետև Իլխամ Ալիևը հստակեցան ասաց, որ մենք ենք որոշելու սահմանները ինչպես պետք է անցնի, այսինքն առնվազն 4 մարս Հայաստանի կարելի է ասել դիտարկվում են Ադրբեջանի ղեկավարության կողմից որպես տարածք, որը իրենք նախատեսում են գրավել Տաուշի մարզը, Եղարքունիքի մարզը, Սյունիքի մարզը և Վայոց ձորը, բոլոր այդ տարածքներում Ադրբեջանը արդեն հիմա ունի դիրքերի առաջ տաղացում, և այդ գործիկը, ռազմական ուժի կիրառման գործիկը, տեսանք, որ Ադրբեջանի համար շարունակում է լինել գործնական պլան։ Ինչ կա Հայաստանի մոտ դրա դեմ, մենք Նիկոլ Փաշինյանից չլսեցինք, ընդամենը լսեցինք, որ ինքը հույս ունի, որ ինչ-որ մի կետում պարզ կլնի հայերին Հայաստանից տեղահանելու հարցը Թուրքիայի, Ռուսաստանի և Ադրբեջանի միջև ինչպես է որոշում, մինչև որտեղ, այսպես ասաց, հայերին թողեն ապրել և որտեղից հայերը պետք է դուրս գան։ Այդ հարցի անորոշությունն է, որ այսօր թույլ չի տալիս, ես այսպես հասկացա, ինչ-որ պաշտոնական փաստաթղթեր կնքելու։ Բայց տեսեք, պարոն Ֆուկասյան, ստեղ մի շատ կարևոր, ես հասկանում եմ մեկնաբանությունը, որ դուք տալիս եք, համաձայն եմ շատ
Երկիր նայրի այլևս չկա։ Ահա, չէ, դա մեզ ասվում է, որ այդ երկիրը չկա, բայց դա ինքը կա, թե չէ, որ տվստայության երկիր նայրին ինչ է, երկիր նայրին դա երազանքն է, իսկ եթե էթնոքաղաքական հա միավորումը, պետությունը, ազգը չունի երազանք, ինքը չունի ապագա։ Հայաստանի վարչապետի տեսլականը երկիր նայրին չէ, դա հերմենի միլետն է, տարբեր մոդելն է։ Ոքական երկիր նայրին։ Միլետ։ Խումբ մարդկանց հավանաբար արևտրականների, որոնք որ Թուրքիայի բարձր հովանու ներքո հնարավորություն ունեն իրենց արևտրով զբաղվել։ Հա, պարզապես հիշեցնեմ, որ Թուրքիան նույնիսկ դա չի ենթադրում իր էթնոքաղաքական քաղաքականության շրջանակներում, որի մասին բազմաթիվ անգամ հայտարարել է, եւ նույնիսկ այն մարդիկ, ովքեր հույս ունեն, որ այժմ ադրբեջանական պամիդոր կարող է ուտեն, կամ չգիտեմ թուրքերի հետ գնան բարեկամանան, շտապ եմ տեղեկացնել, որ ոչնչացման նախագծի մեջ եք, այսինքն այն ճանապարհային քարտեզը, հա, որը ըստ էության մենք լսեցինք, դա է նշանակում, այսինքն հույսը կտրեք, դա էլ չի լինի։ Հարման, 300,000 հայ ցեղասպանությունից հետո փրկվեցին, ապրեցին Ստամբուլում, այո, Կոնստանտինոպոլը դուրս էր այդ ապրիլի 24-ի օրենքից, որով տեղահանում էին հայերի։ Այսօր ինչ կան մարդ կա Թուրքիայում հայ։ Ինչ եղան այդ 300,000-ը։ Հետագայում նորից ջարդեր, հալածանքներ։ Այո, ոչնչացվեցին 22 թիվ, 24, 25, 31, 34։ Այսօր 20-30 հազար էլ չի կազմում հայկական համայնքը Ստամբուլում։ Այսինքն խոսել նրա մասին, որ Թուրքիայի հանրապետությունը կարող է հովանավոր լինել հայերի համար, սա է փաստ։ Այս ողջ 100 տարվա ընթացքում ոչ միայն պայմաններ ստեղծվեցին, որ հայերը հետ վերադառնան պատմական հայրենիք, իրենց իրավունքները ճանաչվեցին, վերականգնվեցին, գույքը վերադարձվեց, կամ եւ ոչ, այն եղած հատվածը, որը որ մնացել էր, նրանք տեղահանվեցին։ Եվ այսօր այդ ողջ քաղաքականությունը, որ Թուրքիայի հետ հարկավոր է գտնել ինչ որ լեզու, որ Թուրքիայի հովանու ներքո հայերը կարող են ապագա ունենալ, դա ծիծաղալի։ Ինչպես եւ ծիծաղալի է այն պնդումը, որ Արցախի քաղաքացիները դա Ադրբեջանի քաղաքացիներ են, որովհետեւ եթե այդպես լիներ, Բաքելվաջարից ինչի են մարդկանց տեղահանել։ Նոյեմբերի 9-ի այդ որոշումը, որ Հայաստանը թողեց առանց պաշտպանության Կարավաչարի Շահումյան շրջանի Արցախի խաղաղ բնակչությունը, դա էր, չէ՞, Նիկոլ Փաշինյանի որոշումը, թողնել առանց պաշտպանության Կարավաչար։ Վլադիմիր Պուտինի որոշումն էր չվերցնել պաշտպանության տակ Կարավաչարում ապրող խաղաղ բնակչությունը, եւ մարդիկ սպառնալիքի ազդեցության տակ, ոչնչացման, վառեցին իրենց տները, գույքը եւ այլն, 10,000-ից ավել մարդ, չէ՞։ Ես հիշեցնեմ, սա Պուտինի որոշումը չէ, ստեղ ես համաձայն չեմ ձեզ հետ, սա որոշում էր երակոն փաստաթղթի ներքո, որին, չգիտես ինչու, հայկական կողմը փորձում է հա ասենց ինչ որ գցել թուրքերի, չգիտեմ, ռուսների, միշտ Եվրոպայի, Ամերիկայի, ամբողջ աշխարհի վրա, բայց ստեղ մի ներկություն, ներողություն որ էլի։ Հա, խնդրեմ։ Տեսեք, Հայաստանի համար միջազգային պայմանագիր կնքելու իրավասությունը ունի երկրի նախագահ։ Հայաստանը կարող է ունենալ երկու տեսակի միջազգային պայմանագրեր, որոնք ռատիֆիկացվում են ազգային ժողովի կողմից, եւ որոնք որ անմիջապես կնքում է նախագահ։ Հայաստանի Հանրապետության նախագահ ինչ որ բան կնքել է, Հայաստանի վարչապետը կոլեգիալ մարմնի ղեկավար է, ինքը պետական մարմին չի, Հայաստանի Հանրապետության անունից որևէ բան կնքելու, ստորագրելու որպես պայմանագիր իրավունք չունի։ Այսինքն նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը դա պարզապես երեք պետությունների ղեկավարների համատեղ որոշումն է, բայց ոչ թե պայմանագիր միմյանց նկատմամբ։ Ընդ որում, եթե Ռուսաստանի Դաշնության նախագահ իր իրավասության մեջ էր, Ադրբեջանի Ապորինի նախագահ իր իրավասության մեջ էր, իրագործողությունները իրենց սահմանադրությանը չէին հակասում։ Հայաստանի վարչապետի որոշումը սահմանադրությանը հակասում է ինչու՞։ Հայաստանի Հանրապետությունը պատերազմ չի հայտարարել Ադրբեջանին։ Հայաստանի սահմանադրությամբ պատերազմ հայտարարում է ազգային ժողովը կառավարության առաջարկությամբ։
Եթե ազգային ժողովը չի կարող հավաքվել, կառավարությունն է հայտարարում պատերազմ։ Այդ դեպքում վարչապետը դառնում է գլխավոր գերագույն հրամանատար եւ ինքը իրավասու է որոշումներ կայացնել, զորքը որտեղից դուրս գա, որտեղ տեղակայվի։ Իսկ Նիկոլ Փաշինյան նոյեմբերի 9-ի հայտարարությունը որպես ինչ է ստորագրել։ Գերագույն գլխավոր հրամանատար ոչ, երկրի վարչապետ ինքը այդ իրավասությունները չուներ։ Եվ սա ռժագույն խնդիրներ են, ոչ միայն Հայաստանի եւ հայ ժողովրդի համար, այլ այդ մյուս երակում հայտարարության ղեկավարների համար եւս։ Ինչ են իրենք պնդում, որ հարկավոր է նոր փաստաթուղթ, որովհետեւ այն ինչ ունեն, ըստ էության ոչ մեկի կողմից չի ճանաչվում։ Շատ լավ, եթե թույլ կտաք, պարոն Ղուկասյան, անդրադառնանք ձեր խոսքի սկզբնաբանին, հա, ուրեմն դուք սկզբում ասացիք, որ Նիկոլ Փաշինյանի ասուլիսը ըստ երևույթին համաձայնություն էր, հա, Ալիևի բոլոր սպառնալիքներին։ Իսկ Արցախը, արցախցին, չէ՞ որ արցախցին վաղուց իր խոսքը ասել է։ Չէ՞ որ այս օրերին մենք տեսնում ենք հայտարարություններ Արցախի իշխանությունների կողմից, Արցախում բարձրաստիճան պաշտոնյաների կողմից, ովքեր մեղմ ասած չեն կիսում այն, հա, բոլոր թեզերը, որը հնչեցնում է պաշտոնական Երևանը։ Այս դեպքում ելքը ո՞րն է։ Իսկ շատ լավ հարց դուք։ Վերջո տարածվում է հենց վարչապետն է Հայաստանի տարածում նարատիվ, որ Արցախը բոլորը, ամբողջ աշխարհը ճանաչում է Ադրբեջանի կազմում։ Դա իրականության չի համապատասխանում։ Ամբողջ աշխարհը ճանաչում է Արցախը որպես վիճելի տարածք։ Բացի այս տարիների ընթացքում տարածքային ամբողջականության խնդիրը չէր բոլորիս արծեվ դեր։ Մոլորակի վրա, բացի Նիկոլ Փաշինյանից, ոչ ոք նման հայտարարություն չի արել։ Ոչ Պակիստանը, որ ախպերն է, ոչ Թուրքիան նույնիսկ։ Այսինքն, այստեղ միակ մարդը մոլորակի վրա 192 պետությունների ղեկավարներից մի մարդ կա, որը որ այդպիսի նարատիվ է կրկնում արդեն որ երրորդ անգամ։ Դա Նիկոլ Փաշինյանն է։ Երկրորդին դուք չեք կարա ցույց տաք։ Փաստը Արցախը վիճելի տարածք է։ Վեճը կայանում է նրանում, ունի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունք թե չէ։ Արցախի ինքնորոշման իրավունքը խորհրդային միությունը ճանաչել է։ Վեճի էությունը կայանում է նրանում, նոր պետություն, որը որ ստեղծվել է խորհրդային միության այդ հատվածում, պարտավոր է ճանաչել ինքնորոշման իրավունքը նախորդ պետության կողմից ճանաչված, թե ոչ։ Սա է վերանալով հայերից, ադրբեջանցիներից, նույն խնդիրը Աբխազիայում է, նույն խնդիրը Մոլդովայում է։ Դա կապված է խորհրդային միության այսպես ընդհանուր խնդիրների հետ, որը որ անտեսելով միջազգային հանրությունը ստացավ այսօր Ուկրաինայում պատերազմ։ Դա հասկանալի է, պարոն։ Արցախի տեսակետից ամեն ինչ հստակ է։ Իրենք ունեն ինքնորոշման իրավունք, նրանից որ պետությունը փոխվել է, խորհրդային միություն էր դարձել Ադրբեջան, իրենց ինքնորոշման իրավունքը չէր կարա վերանալ, եւ միջազգային նորմերն են այդպիսի։ Միջազգային նորմը ասում է, որ այն ինչը, որ օրինական իրավունք է պատկանում է մարդուն, անկակտելի է, ոչ մեկ չի կարող դա իրենից խլել, վերացնել, ոչնչացնել։ Այսինքն, արցախցիների ինքնորոշման իրավունքը անվիճելի է, ոչ մեկ դա չի վիճարկում, նույն Ադրբեջանը չի վիճարկում։ Լուծումներ են գտնում, ինչպես դա շրջանցել։ Դրա համար տեղահանման հարցը, որը որ հիմա Ադրբեջանը առաջ է տանում Թուրքիայի հետ միասին, որ եկեք տեղահանենք հայերին, պրծնենք դրանով այդ խնդրից, դարել է իրենց համար վերջի լուծումը։ Իրավունքը չեն կարա փոխեն, իրավիճակը փոխեն։ Չկա մարդ, չկա խնդիր։ Ո՞վ ասեց, չէ՞, այդ մեծ հայտնի գործիչը։ Սա է։ Շնորհակալ ենք, պարոն Մակեյան, դուք որպես ինքնապաշտպանական մարտերի, հա, այսպես փորձ ունեցող գործիչ, ինչպես եք, այսպես ասենք, մեկնաբանում ստեղծված իրավիճակը, եւ նաեւ հաշվի առնելով այն սիտուացիան, որը որ մենք ունենք ըստ երևույթին, մեկ ամսից ավելի է Ադրբեջանի կեղծ էկոակտիվիստները փակ են պահում Լաչինի միջանցքը։ Այս պարագայում հաշվի առնելով նորից եմ կրկնում, որպես հա փորձ ունեցող, կազմակերպման փորձ ունեցող գործիչ, հաշվի առնելով բոլոր առանձնահատկությունները, դրանից բխող բոլոր հետևանքները, Հայաստանի Հանրապետությունը ունի ըստ ձեզ պլան B եւ պետք է ունենա, թե ոչ։ Խնդրեմ։ Նախ պետք է արձանագրենք, որ այնինչ կատարվում է հիմա Լաչինում, դա 44+3 օրվա պատերազմի շարունակությունը հոգեբանական դաշտում։ Ալիևը երեկ իր մամուլի ասուլիսին հստակ ասեց,
ճանապարհը բաց է արցախցիների համար դուրս գալու։ Այսինքն սա հոգեբանական լուրջ պատերազմ է, երրորդ փուլն է, եւ եթե մենք այս ամբողջը հաշվի չենք նստում ու հույսը դնում ենք ինչ որ ուժերի վրա, դրսի ուժերի, ու երկու տարի պատերազմից հետո մենք կորցրել ենք զուտ հույսը դնելով դրսի ուժերի, այո, ինչու՞ չէ, ոչ իշխանությունների, գործող իշխանությունների անկարողությունը հաշվի առնելով, մենք գտնում ենք, որ հիմա պետք է հաշվի առնենք, թե ինչ է կատարվում, Նիկոլ Փաշինյանից ինչ կարելի է սպասել, նա ինչի համար մամուլի ասուլիս տվեց այս օրերին, այն էլ զուգահեռաբար Ալիևի հետ, դա որևէ պատահականություն չես կարող համարել։ Որպեսզի մեկնաբանությունները տեղին լինի, ես ասեմ, Նիկոլը կրկին սատրեց ռուսներին, Ռուսաստանին, մասնավորապես զորախաղապաների մասով և Արցախի զորավարժությունը, ՀԱՊԿ-ի զորավարժությունների հետ կապված։ Դրանով փորձում է հովանավորություն ստանալ արևմուտքից, բայց արևմուտքը երեխա չեն, մանգամի չեն, լավ էլ հասկանում են, որ սա խաղացող է։ Եվ այս ամենը հաշվի առնելով կարող ենք հետևյալ ասել, ինչ է խնդիրը լուծում այսօր մեր իշխանությունը։ Մեր իշխանությունը լուծում է մեկ խնդիր, իր իշխանությունը պահելու խնդիր, իր անվտանգությունը պահելու խնդիր։ Հայաստանի Հանրապետություն, ինչպես ասվեց, երկիր նայելի իրեն համար գոյություն չունի, երկիր նայելին պետք է գտնենք մենք, արդեն 4 տարի կորցրել ենք, հիմա պետք է գտնենք, եւ ես վստահ եմ, որ դա հնարավորությունը կա, բայց առանց այս կիսաթերուս ջայլների։ Եվ այսօր եթե դրսի ուժերը, արևմուտքը եւ Ռուսաստանը ցանկանային, Լաչինի միջանցքը վաղուց բաց է։ Իհարկե, պետք է մենք հաշվի առնենք հետևյալ խնդիրները. Ռուսաստանը ինչ խնդիր է լուծում։ Ռուսաստանը թուլացած է այսօր, կաշկանդված է հաշվի առնելով ուկրաինական պատերազմի գոյությամբ եւ արևմուտքի, այսպես ասած, պարժամիջոցներից։ Կաշկանդված է եւ հնարավորություններ սահմանափակ է, բայց նաեւ կարող է բացել, թույլ չդալ փակել։ Ուրեմն Ռուսաստանը իր խնդիրներ ունի լուծելու, տվյալ դեպքում շատ հավանական է Զանգեզուրի միջանցքը, որի մասին նորից Ալիևը խոսեց, շատ հավանական է նաև մնացած խնդիրները միութենական պետության մասով, որ Արմեն Գրիգորյանը արտահոսք տվեց, հայկական ժամանակը ժամանակին էր տվել, այս բոլորը հաշվի առնելով մենք պետք է հասկանանք մեր անելիկը, բայց մեր անելիկը քանի դեռ այս խումբն է, այս վարչախումբն է, որևէ քայլ մենք չենք կարող ունենալ։ Առաջի քայլը պետք է մենք ազատվենք այս իշխանությունից, որովհետև Նիկոլ Փաշինյանը ինչքան էլ ուզում է սադրել ռուսներին, սրանով նաև ներքին խնդիր է լուծում, ցույց է տալիս իր ժողովրդին, մեր ժողովրդին, որ տեսեք, ես ինչքան կարող եմ, որ Պուտինի դեմ քայլեր եմ անում, Ռուսաստանի դեմ քայլեր եմ անում, ՀԱՊԿ-ի դեմ քայլեր եմ անում։ Պարոն Մակյան, բայց դա մի տեսակ աբսուրդի ժանրից չէ, ամենաշատը վերջին տարիներին են հակառուսական տրամադրություններ եղել Հայաստանում։ Ես չեմ հասկանում ձեր խոսքի տրամաբանությունը, բավական մտքեր կան ձեր խոսքում, որոնք շատ խնդրահարույց են։ Մի տեսակ աբսուրդային չէ։ Բավական ու տեղին է, որովհետև այս մեծ խաղի մեջ, գեոպոլիտիկ, աշխարհակաղակական այս մեծ ցնցումների մեջ, Ռուսաստանը սկսել է բնականաբար սահմանափակ հնարավորություններով մեծ խաղերի մասնակցել հարավային Կովկասում, որպեսզի կարողանա իր գոյությունը պահպանել, պետք է խաղա, խաղալու այլ ընտրանք չունի։ Թուրքերը այսօր այս պատժամիջոցների ժամանակ Ադրբեջանը եւ Թուրքիան միակ պատուաններից մեկն է, որ ինքը գոյատևում է եւ բնականաբար ազատ չէ այդ իր գործնեության մեջ, խաղացնում է այս Նիկոլ Փաշինյան կոչվածին, որ իպեսզի գեներացնի հայաստանական տրամադրություններ, այդ հակառուսական տրամադրություններ վերադարձնելը մեր ժողովրդի մոտ հեշտ է։ Մեր ժողովուրդը ասում է, քանի թուրքը կա, մենք պետք է ռուսի փոչը բռնենք, ռուսի հեշից են մենք կախ։ Այնպես որ այդ խնդիրները կա, բայց դա ավելի քիչ պրոբլեմային է, քան այն մեծ խնդիրը, որ դրված է լուծելու։ Այսօր մենք 18 թվականին Նիկոլ Փաշինյանը եկել է Լավրովյան պլանը իրականացնելու։ Լավրովյան պլանը դա միայն ռուսական պլան չէր, դա Մինսկի խմբի համանախագաների պլանն էր։ Եվ նա ոչ միայն եկավ կատարեց Լավրովյան պլանը, այլ գերակատարեց, դրա համար դերևս անելիքներ ունեն, սպասելիքներ ունեն, որ որևէ հայ մարդ ի վիճակի չէ նորմալ իր ձևով կարողանա կատարել այդ պլանը, դրա համար իրենք բոլոր մեծ հաշվով ի վնաս իրենց կարող է առաջ հայացքից խաղեր են տանում, որ Նիկոլը մնա
Ինչի մասին այ Վալիև ասեց, այս Հայաստանի իշխանությունները ի վիճակի են պայմանագիր կնքել, այսինքն Նիկոլին պահում են եւ ռուսները, եւ թուրքերը, եւ Ալիևը։ Արևմուտքը այս խաղի մեջ հասկանում են, որ Նիկոլը խաղացող խաղացնում են։ Դրա համար եթե Միացյալ Նահանգները ուզենար մի ամիս պետք է որ Լաչինի միջանցքը փակ մնար։ Բայց Նիկոլ Փաշինյանը կարող էր բացել։ Պարոն Մակեյան, ասուլիսում Նիկոլ Փաշինյանը ինքը ասաց, որ արևմուտքի առաջարկը ավելի էսպես արդյունավետ է առնվազն խաղաղության պայմանագրի մասով։ Նիկոլ Փաշինյանը ինքը չասաց, որ այդ թվում անվտանգային առումով արևմուտքից մեսիջներ կան։ Մի տեսակ կարծես թե չի համընկնում ձեր ասած թեզերը եւ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները։ Եթե թույլ կտաք, ես էլ մի բան ավելացնեմ։ Պարոն Մակեյան, տեսեք, այստեղ խնդիրը հետեւյալն է։ Դուրս գալով պրոռուսական, պրոամերիկյան, պրոարևմտյան, հա, պրո ինչ որ եզրույթներից անում ենք հետեւյալ եզրակացությունը փաստերով։ Այնիշ կատարում է 2018 թվականից Հայաստանում բացառապես հակասում է, խոսքը գնում է իշխանական, հա, գործունեության մասին Արցախի շուրջ ռուսական կենսական շահերին տարածաշրջանում։ Ես չեմ վիճարկում, ես պարզապես փաստ եմ արձանագրում։ Յուրաքանչյուր գործընթաց սկսած այն կներեք, հնչեցրած շատ են հնչեցնում, էլի աբսուրդ է իմարությունը, իբր միջանցքը պետք է ռուսներին կամ, չգիտեմ, ռուսներն են, ասես ռուս։ Այդ ամբողջ եզրույթները, որոնք գեներացում են, իրենք ընդհանրապես հակասում են ռուսական տեսլականին, ինչի համար, որովհետև ռուսական կողմը շատ լավ հասկանում է, թուլանալով տարածաշրջանում, դուրս մղվելով տարածաշրջանից, Ռուսաստանը անխուսափելի կորցնելու է Հյուսիսային Կովկասը եւ նպաստելու է, որ Թուրքիան Ադրբեջանի հետ միավորվեն եւ արդեն Միջին Ասիայով խփեն դեպի Պավոլժիա, Բաշկիրիա, Թաթարստան եւ այլն։ Այսինքն այստեղ մի իրավիճակ է ստեղծվում, երբ որ ըստ իս հատուկ գեներացում է հակառուսական տրամադրություններ, խոսքը ձեր մասին չի մնա, առհասարակ գեներացում են, որոնց վերջնական նպատակը Հայաստանին ոչնչացնելով դուրս մղել ռուսական գործոնը։ Սա գիտեք, սա ինչ-որ նորություն չի, բայց սա քաղաքագիտական, այո, գործընթաց է, որը մենք կարող ենք մեկնաբանել տարբեր ձևով, կարող ենք նստել ասել, էսի, չգիտեմ, էս պլանն այն պլանը, միջա Լավրովյան պլանը արդեն հոգնել են բոլորը հերքելով, բայց խոսքս ինչի մասին է։ Ըստ իս մենք կրկին գալիս ենք մի հանգրվանի, երբ որ փորձում ենք մեր խնդիրները դիտարկենք ամերիկացիա, չգիտեմ, ամերիկացիների պահով, եվրոպացիների, հիմա նոր մեղավոր է նշանակված ռուսը, հիմա ռուսն է մեղավոր։ Ես ուզում եմ հստակ ասել, որ ձեր տրամաբանական բացադրությունը լրիվ ընդունելի է, բայց այստեղ ուրիշ խաղեր է գնում։ Նախ առաջինը, մենք արձանագրենք, որ ես հագարուսական կամ հագամերիկյան որևէ գիծ չեմ տալու։ Ես ասացի, որ Միացյալ Նահանգներ, եթե ցանկանար, ժամերի ընթացքում Լաչինի միջանցքը բացում էր։ Ինչու՞ չի բացում, այս հարցի պատասխանը մենք պետք է գտնենք։ Սա ես ոչ միայն այս հարտակում, այլ ընդհանրապես։ Երկրորդ, մենք պետք է հասկանանք, ով է Նիկոլ Փաշինյանը, որտեղից է եկել եւ ուր է գտնանում ես։ Եթե դա չհասկանանք, 18 թվականին Նիկոլ Փաշինյանի այսպես կոչված հեղափոխությունը ոսկերչական ճշտությամբ գնում էր, եւ եթե Ռուսաստանը չուզենար, այն էլ 18 թվականը Ռուսաստանը դա այսօրվա Ռուսաստանը չէր, որովե ձեւով Նիկոլի նմանները իշխանություն չեն վերցնի։ Դա 16 թվականից հետո, 16 թվականի քարոջա պատերազմից հետո այդ ժամանակվա իշխանությունները, իդեմս նաև ես ժամանակին դրա մասին վերլուծություններ գրել եմ, որ Նիկոլին նախապատրաստեցին բերելու, հանձնելու իշխանությունը իրականացնելու Մինսկի խմբի կողմից մշակված Մադրիդյան սկզբունքը, որը հետագայում դարձավ Լավրովյան պլան, եւ Նիկոլը պատասխանատվությունը վերցել է իր վրա, եւ այնինչ որ այսօր ինքը փորձում է աջ ու ձախ ընկնել, ցույց տալ, որ Արևմտյան հարտակ է գնում, վեկտորը փոխում, դա սուտ է, Նիկոլի վիճակի չէ որևէ բան անելու։ Նա մեր մոլորացնում է, ինչպես միշտ մեր ժողովրդին, մեր հասարակությանը, շարունակում է նույն այնօրվա մամուլի ասուլիսից նպատակավորն էր, սրպագրեց նա շատ բաներ, մասնապես որ ասել էր, առանց պատերազմի չէ, կարող ենք ունենալ առանց զոհերի այս արդյունքը։ Հիմա մի տարի հետո ասես, որ եթե նույնիսկ
Arans paderaz mi arans zoeri unenai. Xam ek tavin he nana vori aveli mes paderaz ma aveli mes zoer. Yevna ananta serbagrume artaranume. Ese khandir meng pet ka haskanang. Hagar ak dekum ste voch hagar usagam voch el hagar mijam banka. Ste khandira ene vor oven Igor Pashinyan oven es ishkhanutyuner inchi en entunak. Imijalos mej berem Stratfor velutsakan kentroni verchin zekuitsnerits meka vorteg entgtsvatser hetevela sa vorpes patasxan amerikan ha arzaganki. Vor amerikan kogma pahume maksimal iren pasiv mi patcharov inka haskanum e vor Berzori shrjanum այլ կերպ ասած լաչինի, հա, միջանցքի այդ խնդիրը ինքը թուլացնում է ռուսական կողմին եւ միջամտել, բացել պայմանական, հա, զոր չեն իջ հասնի, ու ինչ-որ գործընթացներ։ Ինքը կարող է չաշխատել այն նախագծի շրջանակներում, որով ռուսներին փորձում են տարածաշրջանից դուրս հանել։ Դա ես չեմ ասում, դա ասում է հեղինակավոր Stratfor-ը։ Նաև շարունակենք, դա նշանակում է, որ միացյալ նահանգները իրենց գիծը, որ պետք է մնա նաև Ղարաբաղը Ադրբեջանի կազմում որոշակի անվտանգային համակարգով, դա այդ գիծը շարունակում նաև։ Այո, կներեք, ամերիկացիներ, կներ, ամբողջ միջազգային հանրությունը ինքը իր անվտանգությունը չի կարում ապահովի, հələ պետք է ասեմ մեր անվտանգությունը, ապահովի։ Միջազգային հանրության մասին ախոսք։ Հարգելի՛ս, եթե երբ որ մենք ունենք Նախիջևանի նախադեպս սովետական միության պետության մեջ մենք տեսանք ինչպիսի տեմպով հայաթափվեց, ապա Արցախում ժամերի չէ, օրերի ընթացքում, շաբաթների ընթացքում հայաթափվելու է։ Եվ այն, որ Նիկոլ Փաշինյանը ասում է, թող արցախցիները խոսեն Բաքվի հետ, է Բաքուն քեզ հետ չի խոսում, ասում է, ես քո տիրոջ հետ կխոսեմ, դու ով ես, հիմա արցախցիները ո՞նց կխոսի։ Մենք իրականությունը պետք է ամեն ինչ հասկանանք, ճիշտ վերլուծենք։ Հակառակ դեպքում այս ջահելները մեզ տանելու են ոչ միայն երկիր նայրի պատմական բանը չի մնալու, ոչ մի բան չենք ունենալու, սրանց հարցը պետք է լուծվի։ Ընդհատվենք գովազդով։ Պան Սուրենյանց, լսեցինք գործընկերներին կարծիքները, մի քիչ դուրս գանք աշխարհակաղակական, հա, բոլոր ելևէջներից, երանգներից, կարող է տարօրինակ հնչել, բայց այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանի իշխանության ներկայացուցիչները, հա, ընդհանուր լեյտմոտիվով կամ ընդհանուր հիմք վերցնում են հետևյալը, ասում են, որ դե մենք անում ենք այսքանը, դիվանագիտական խողովակներ ենք միացնում, ամբողջ աշխարհով աղմուկ ենք բարձրացնում, մակում մեր ներկայացուցիչը խոսում է, բոլոր բարեկամ երկրների պարլամենտներում ինչ-որ ռեզոլյուցիաներ ենք ստորագրում, ինչ հնարավոր է անում ենք, գումար ենք, այո, տիկինիս, գումար ենք հատկա, փող ենք տալի Արցախին, որ ինքը դե արցախցիները հումանիտար օգնություն, հա, հումանիտար ինչ-որ լիքը բան ենք անում, բայց սրանից ավել էլ ինչ մենք կարանք անենք, եւ բերում են ամենավատ, այո, հենց այդ բառը կօգտագործեմ, հանգամանք ասում են, հա, հո դուք պատերազմ չեք ուզում, հո դուք պատերազմ կռիվ չեք ուզում, որ չեն գնա կռվենք, եւ զուգահեռ բերում են հետեւյալը, ասում են, Հայաստանը չպետք է դառնա, իմիջիատ բառացի պատգամավորներից մեկը իշխանական ասել էր, որ Հայաստանը չպետք է դառնա պատանդ Արցախի մոտ, կամ Հայաստանը չպետք է ուղակի կախվածություն ունենալ, դե իհարկե քաղաքագիտական աբսուրդ է, չեն քննարկում դա, բայց այս ամբողջ կոմպլեքսը հաշվի առնելով, անկեղծ, եկեք օգնենք իշխանություններին, ինչ կարող էին անել իշխանությունները, որ չեն արել, ինչ է հնարավոր անել այս իրավիճակում, որ իրավիճակը ոչ թե շտկվի, այլ գոնե կենսական վտանգի այդ շրջանակից դուրս գա։ Որովհետև ինչպես ասում են պարոն Սուրենյանց, ամենակարևորը, կարծես թե թղթաբանությամբ ամեն ինչ ճիշտ է արվում եւ տեղին է արվում, հիմա ինչը չի արվում կամ ինչն է սխալ արվում։ Երկու շատ կարևոր արձանագրում անենք։ Առաջինը դա այն է, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո այն, ինչով զբաղված է Նիկոլ Փաշինյանը, դժվար է քաղաքականություն անվանելը։ Դա 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո զբաղված է արդարացումներով, ինքն իրեն
արդարացնում է եւ շոր մեղավորներ են փնտրում անդադ, այդ մեղավորները կարող են տարբեր լինել, նախկինները այն մեղավոր, երբ որ վերարտադրության խնդիր կար իշխանության արտահերտ ընտրությունների ժամանակ, դրան գումարվեց գեներալիցետը, հիմա Ռուսաստանն է մեղավոր, եթե մենք չստիպենք, որպեսզի իր պատկերացումների համար Նիկոլ Փաշինյան այսօր ստանձնի պատասխանատվություն, լավ, շոր բանա չէ ասում, ասում է, մեզանից կախված չի, Արցախը պետք է դիալոգի գնա Ադրբեջանի հետ, դա էլ է պատկերացում, ենթադրենք, չքնարկենք բովանդակությունը, ենթադրենք պատկերացում է, չէ՞։ Դա տեսլակ է։ Հա, բայց այդ ձեռները, եթե Հայաստանը լվանում է, դա չի փաստաթղթավորվելու նույնիսկ այդ պատկերացումը։ Հիմա եթե չստիպենք, որպեսզի պատասխանատվություն ստանձնի իր պատկերացումների համար Փաշինյանը, կասկած չունենաք, որ ամիսներ կամ տարիներ հետո, ամիսներ հետո ավելի ստույգ, Փաշինյանը ասելու է, որ դե ես ինչ անեմ, ոնց որ հիմա ասում է, դե ես գիտեի ուժեղ բանակ ու հուսալի դաշնակիցներ ունենք, դրա համար պատերազմից առաջ բանակցային լուսման չեմ գնացել, չնայած պարոն Աբովյանն էլ ասում էր, լավ էլ բանակցում եմ, լավ է գիտեմ ինչ եմ բանակցում ազգային ժողովում, հա, այդ ես չէի ասում, իմ պարոն Աբովյանին ասում եմ, հա, հիմա ամիսներ հետո կասկած չունենաք, Արցախի հայաթափությունից հետո կանգնելու ասի, դե արեմուտն էր ասում, որ հայերի բան համտանգությունը Արցախում ապահովված կլինեմ, ես ինչ անեմ, օտարորապես, այսինքն ինքը պատերազմից հետո զբաղված է բացառապես իր իշխանության երկարաձգման հարցով, այս հարցում ինքը հստակ հաշվարկում է, որովհետև հասարակության ամենա այնպիսի բնազների վրա է խաղում, որ դասական քաղաքականության կանոններից դուրս են, մի խոսքով, չեմ ուզում ավելի կոպիտ բառով ասել, հա, այդ մի հարցում ինքը գերճշգրիտ հաշվարկների մեջ է, ռազմավարական մտածողության մասին բացարձակ խոսք չկա, մենք այսօր գիտենք, հստակ գիտենք բոլորը ինչ օրակարգեր ունեն, օրինակ մենք եթե համեմատենք երկու ասուլիստները, ինչքան էլ որ ազգային ինքնասիրության տեսակետից խոցելի վիճակի մեջ դնենք մեզ, պետք է խոստովանենք, որ մենք շատ լավ հասկանում ենք ինչ է ուզում Ալիևը, կետ առ կետ ցանկացած մարդ, որը հետևել է Ալիևի ասուլիսին Հայաստանում, կարող է 3-4 կետով նշել Ալիևի ինչ էր ձևակերպում, որտեղ ենք հստակ էր դա, որ երկիմաստության կարիք չի։ Մենք գիտենք ինչ է ուզում Մոսկվան, մենք գիտենք ինչ են ուզում Վաշինգտոնն ու Բրյուսելը, անգամ ՄԱԿ-ի Հանրապետության խորհրդի ոչ մշտական անդամները, որոնք այս առիթով ելույթներ ունեցան, բայց մենք չգիտենք ինչ է ուզում Հայաստանը։ Նիկոլ Փաշինյան իրեն նեղություն չի տվել ձևակերպելու, որն է հայ-ադրբեջանական, հայ-թուրքական, հայ-ռուսական, Հայաստան-Արևմուտք հարաբերությունների իր պատկերացումը։ Գիտեք, թող Բաքուն եւ Ստեփանակերտը դիալոգ անեն, ոչ մեկ դրան դեմ չի, բայց դա մեխանիզմ է, կամ երբ որ ինքը անդադ ասում է օբյեկտիվորեն, որ այս պահին Արցախի անկախության հարցում դաշնակից չունենք, ենթադրենք, որն է քո մոտեցումը Արցախի կարգավիճակի վերաբերյալ, որտեղ ընդհանուր ձևակերպումներով հնարավոր չէ այդ հարցերին պատասխանել, եւ մենք հիմա հայտնվել ենք մի հատ շատ պարոն Սուրենյան, շատ ներեգություն, երբ որ Նիկոլ Փաշինյանը խոսքում հնչեցնում է Արցախի ժողովրդի ներկայացուցիչ, հա, խոսելով Արցախի իշխանությունների մասին, դա ձեզ համար ցուցիչ չէ։ Ցուցիչ է, ցուցիչ չէ, որովհետև որևէ մեկը, կարծում եմ, իր լեզուն չի բռնի, եթե Արցախի իշխանություն տերմին օգտագործի, ի վերջո վիճելի տարածք լինես, չճանաչված պետություն լինես, թե միջազգային իրավունքի ճանաչված սուբյեկտ լինես, իշխանություն ձևավորելը սեփական խնդիրները լուծելու համար ցանկացած ժողովրդի իրավունքն է, այստեղ ինքը ամեն ինչ կապակցվում է Լեռնային Ղարաբաղի միջազգային ճանաչում ունենալ չունենալու խնդրի հետ, բայց իրականում իշխանություն ունենալը կրկնում է անկախ ճանաչված լինել չլինելու ցանկացած ժողովրդի իրավունքն է։ Հիմա Արցախի իշխանության
Արցախի ժողովրդի ընտրության լեգիտիմությունը որևէ մեկը կասկածի տակ չի դրել։ Անկամ այն երկրները, որ ի սկզբանե ընտրությունների գաղափարը չէին ընդունում Արցախում, միևնույնն է լուրջ վերապահումներ Արցախում ընտրական գործընթացի վերաբերյալ չեն հայտնել։ Տեղի են ունեցել ընտրություններ, կա լեգիտիմ իշխանություն։ Նույնիսկ պարոն Վարդանյանին լիազորությունների պատվիրակում արվել է գործող օրենսդրության շրջանակներում, այսինքն նախագահ պատվիրակել է լիազորությունների մի մասը, ճիշտ է սխալ, հիմա դա չքննարկենք։ Ուզում եմ ասեմ, ամեն ինչ լեգալ ընթացակարգով է տեղի ունեցել։ Եվ գիտեք, այդտեղ շատ վտանգավոր խոսույթ կա ինչ իմաստով, որ իջեցվում է Բաքու Ստեփանակերտ հնարավոր դիալոգի նշաձողը, որովհետև եթե դու ասում ես Արցախի ժողովրդի ներկայացուցիչը պետք է բանակցի, ոչ թե իշխանության ներկայացուցիչը, այն շատ հավանական է, որ Ադրբեջանն էլ ուղարկի այդ բանակցություններին Ղարաբաղի ադրբեջանական համայնքի հիշող ներկայացուցիչ։ Ըստ էության սա էլ նախատեսվում է, ձեզ ընդգծեմ, և դրանով է պայմանավորված, որ Ալիևը որքան էլ խրող, հասնած ուժեղ դեմքով նստի, ինչ-որ բաներ դուրս տա, այն վախը իր մեջ, որ հնարավոր է լեգիտիմացման, ինչ դուք ընդգծեցիք, պրոցեսը միջազգայնացվի, ստի շատ կարևոր ընդգծում։ Եվ այս պարագայում այո, այդ վախը իրենք ունեն, որովհետև մի բանը մտնեն կոտորեն, ինչ-որ մի ժողովուրդ, կներեք 1000 անգամ, սա ըստ իրենց տեսլական ուրիշ բան, երբ որ մտնում են և հանդիպում են լեգալ մի իշխանության, լեգալ կոպիտ ասած էտո քաղաքական միավորի հետ, սա միանգամայն համաձայն են, բայց այնուամենայնիվ, պարոն Սուրենյանս, մենք բազմաթիվ անգամ, պարոն Ղուկասյանը, պարոն Մակեյանը, դուք, մենք բազմաթիվ անգամ ընդգծում ենք այդ բացերը, գիտենք, ես չեմ վիճարկում, ճիշտ եք, հա ինչ անեն, ինչ անեն իրանք, ախր ոնց այս իրավիճակից։ Այդ ձերի ինչ անելու վրա էլի, տեսեք, ես ուզում եմ մի հատ Նիկոլ Փաշինյանի վերջին ասուլիսի, խորուր տվեք, պարոն, վերջին ասուլիսի, տեսեք ինքը ինչ է ասում, նախ ինքը մոռանում է, որ Երակոմ հայտնի հայտարարությունը, Պուտին Փաշինյան Ալիև ունի որպես սուբյեկտ նաև իրեն, այսինքն ձերքերը լվալու այդ մարտավարությունը այդ խնդրից, ինչքան էլ որ ինքը փորձի ֆորմալիստական տեսանկյունից դա գեղեցիկ ձևակերպել, չի ստացվում, որովհետև ստատուս քվոն հիմնված է հենց այդ Երակոմ հայտարարության հենքի վրա, որի սուբյեկտներից մեկը Հայաստանն է Նիկոլ Փաշինյանի դեմքով, բայց նույնիսկ դա մի կողմ թողենք, մի քանի օր առաջ դա ասում էր, որ Հայաստան հետեղ անելիք չունի, դե Բաքուն ու Ստեփանակերտը պետք է խոսեն, կրկնում եմ այդ դիալոգի դեմ մենք ոչինչ չունենք, ես ոչինչ չունեմ Բաքու Ստեփանակերտ, եթե դա իհարկե հնարավոր լինի, եթե դա իհարկե, ես չգիտեմ, պետք է փորձել հատվությամբ աշխատել, բայց եթե Հայաստանը ձերքերը լվանա, ոչ միայն այդպիսի դիալոգ չի լինելու, այլ այդ դիալոգը լինելու է Արցախի հայաթափության մասին, հիմա, բայց նույնիսկ դա չի խնդիրը, տեսեք, Փաշինյանի, պարոն Սուրենյանց, 1000 անգամ կներեք, բայց ես ուզում եմ նորից այդ եթեների անդրադառնանք, պարոն Ղուկասյանը մի բան ասեց, որի հետ ես իսկապես համաձայն եմ, այս իրավիճակը ինքնին բնորոշում է, որ Հայաստանի այսօրվա իշխանությունները ձեռքները վաղուց լվացել են Արցախում, ես հետ եմ ասում, հիմա մենք երբ որ ասում ենք, եթե հայաթափվի, չէ, իրենք հիմա քննարկում են մեխանիզմները հայաթափվելու, ոչ թե եթե հայաթափվի, մենք ուզում ենք առանց այսպես այս ու այն կողմ ընկնելու միանգամից քննարկենք այն իրավիճակը, որ այս իշխանությունները վաղուց լվացել են իրենց ձեռքները, եւ Նիկոլ Փաշինյանը ինքը չի թաքցնում, ինքը իր ասուլիսով էլ հերթական ձևակերպ ումներով էլ, հա, եւս մեկ անգամ ամրագրում է, այսինքն մնում է միայն հենց այդպես տեքստը հնչեցվի, որ մենք հրաժարվում ենք Արցախից։ Հիմա ես ավելի հստակ կասեմ, բայց մի դիտարկում անեմ նոր, նույնիսկ մեր արևմտյան գործընկերները չեն ընդունում, որ Երևանը անելիք չունի, որովհետեւ տեսեք, երբ որ Փաշինյանը ասում է, դա Ռուսաստանի ու Ադրբեջանի խնդիրն է, դա անմիջապես հաջորդում է Ամերիկայի պետքարտուղարի օգնականի հեռախոսազրույցը Բայրամովի և Միրզոյանի հետ, որից հետո պետքարտուղարությունը տարածում է հաղորդագրություն,
որ Լաչինի Միջանցքի ճգնաժամի խնդիրը իրենք դիտարկում են Երևանի եւ Բաքվի երկխոսության տիրույթում, դիալոգի։ Այսինքն ակնհայտորեն նույնիսկ արտաքին գործընկերները Երևանի վրա պատասխանատվություն են դնում։ Հիմա կամ ձեր շատ սկզբունքային հարցադրմանը։ Երևանի ձեռքերը լվանալու քաղաքականության հետևանքը ես էլ ասացի, դա է լինելու Արցախի հայաթափությունը։ Իմիջալով ձեկեք մենք մեզ նաև այս հարցում չխափենք, մենք մոտ ենք, շատ մոտ ենք այդ ողբերգական հեռանկարին։ Կամ դրանից գտնվում ենք 5 րոպե պակաս ռեժիմում, որովհետև մենք տեսնում ենք, որ միջազգային լրելային համաձայնության համատեքստում է Ադրբեջանը իրականացնում իր այս քաղաքականությունը։ Գիտես, տրադիցիոն անդադ բոլորս Ռուսաստանի մասին ենք խոսում։ Անդադ նույն բանը կրկնելուց իրավիճակը չի փոխվի, կապված այն հանգամանքի հետ, որ Ռուսաստանի կարողությունները խիստ սահմանափակված են ուկրաինական պատերազմով։ Իսկ որտեղ է արևմտյան գործընկերների պատասխանատվությունը? Դե բազմաթիվ կոչեր են։ Ինչո՞ւ մեկը այդ կոչերը Ինձ մեջ պատժամիջոցին նույնիսկ վտանգ չեմ պարունակում։ Ասեմ ձեզ ավելին, Եվրո խորհրդարանի, ճիշտ կներեք, Եվրոմիության պատասխանատուններից մեկը, երբ որ Ալիևը ստորագրեց Բելգրադում նոր գազային մատակարարումների հետ կապված պայմանագիրը, ըստ որի Ադրբեջանը պարտավորում է Եվրոպային մատակարել մինչև 2027 թվականը 24 միլիարդ խորանարդ մետր գազ, լրացուցիչ հայտարարել է, որ Ադրբեջանը պայմանական Եվրոպայի ամենահուսալի գործընկերն է հարավային Կովկասում։ Մի բան է առիթով ուղակի հիշեցնեմ։ Ես ասում եմ, ես ոչ Ռուսաստանին եմ մեղադրում, պարոն Մաքեյանի պես ասեմ, ոչ մեր արևմտյան գործընկերներին, նրանցից յուրաքանչյուրը ունի իր շահերը, մանավանդ որ պաշտոնական Երևանը օրակարգ չունի։ Եվ հետո մի հատ մշակույթ մենք պետք է արմատավորենք։ Մենք այստեղ բոլորս հնդիմադիր գործիչներ ենք։ Մենք արևմտյան գործընկերներին, մեր միջազգային գործընկերներին, կլինի Ռուսաստանը, թե Միացյալ Նահանգները, թե այլ, գրանտը որակումներ տալու խնդիր չունենք։ Մենք պետք է բան պահանջենք մեր իշխանությունից։ Մեր իշխանությունն է արտաքին այդ գործընկերների հետ շփվողները։ Բայց հիմա գամ այդ հարցին, տեսեք, 3 օր ընդամենը Լաչինի Միջանցքը փակ էր, վերականգնողական էներգետիկայի ոլորտում Ադրբեջանի հետ Եվրամիությունը կնքում է հերթական համագործակցության հերթական փաստը Բուդապեշտում։ Բուդապեշտում։ Այստեղ շատ հստակ պետք է հասկանանք մի բան։ Երևանի օրակարգի բացակայության պայմաններում, իսկ բոլորը հասկացել են, որ Նիկոլ Փաշինյանը օրակարգ ունի, որովհետև նույն ասուլիսի ընթացքում մի քանի օր առաջ հնարավոր չէ մեկ ելույթի մեկ կարճ պատասխանի ընթացքում առաջին նախադասությամբ ասել, որ ինքը պատրաստ է ռուսական առաջարկների հիման վրա պայմանագիր ստորագրել, իսկ երկրորդ նախադասությամբ ասել, որ արևմտյան առաջարկները ավելի լավն են, որովհետև համապարփակ կարգավորում են ենթադրում։ Սա ու զարմանում ենք, որ դրանից հետո Զախարովան ասում է, մենք չգիտենք Հայաստանի ինչ դիրքորոշում ունի։ Ես էլ չեմ հասկանում ինչ դիրքորոշում ունի, որովհետև ինքը կողմ է արտահայտվում երկու շատ իրարամերժ շոր բաների։ Հիմա եկեք անկեղծ հասկանանք, օրակարգ չունի Երևանը, Մոսկվան այս պահին երբեք չի հակադրվելու Անկարային եւ Բաքվին, մանավանդ որ ինչպես իրենք են ձևակերպում կամ ինչպես իրենց են ալիբի տվել մեր իշխանության հակասական քաղաքականությամբ, իրենք Հայաստանի մոտեցումները չեն հասկանում։ Իհարկե ես հասկանում եմ, որ Ռուսաստանը կաշկանդված է ուկրաինական պատերազմով, իսկ Թուրքիան ու Ադրբեջանը պատժամիջոցները շրջանցող բացառիկ գործընկերներ են այսօր Ռուսաստանի համար։ Միջազգային հանրությունը, կարծեմ դուք նոր նշեցիք, արևմտյան գործընկերները նույնիսկ շահագրգռված չեն Լաչինի Միջանցքի ճգնաժամի հաղթահարմամբ, որովհետև այդ ճգնաժամը կարող է նրանց համար նոր էսկալացիայի ու այդ էսկալացիայի միջոցով ռուսական ազդեցությունը չեզոքացնելու հնարավորություն բացել։ Սա պետք է մենք բոլորս դնանք այդ դեպքում։ Հիմա շատ պարզ, շատ պարզ, եկեք այստեղ էլ անկեղծ լինենք, որպեսզի հետո մեզ մեր հասարակությունը չմեղադրի
իրականությունը իրենից թաքցնելու համար։ Հայաստանի իշխանությանը մենք պետք է ստիպենք ոչ թե ինչ-որ քարոշչական նարատիվների հենքով ասուլիստեր տալ կամ ինչ-որ ինքնափիարվել, այլ շատ հստակ պետք է Հայաստանի իշխանությունը պատասխանի. Ա, ինչ հնարավորություններ է տեսնում Արցախում, տեսեք կարգավիճակի մասին չեմ խոսում, դա իսկապես այսօր ժամանակավրեպ թեմա է, ինչ մեխանիզմներ է տեսնում Արցախում Արցախի ժողովրդի անվտանգությունը ապահովելու համար, պարզ է մենք չենք կարող ապահովել, բայց մենք մեխանիզմների ստեղծման հարցում դերակատարություն ունենք, այստեղ Հայաստանը պարտադիր դերակատարություն ունի, Նիկոլ Փաշինյանը պետք է անկեղծորեն ասի, ինչ հնարավորություններ է տեսնում կամ ինչ կարող է Հայաստանը անել, իսկ եթե ոչ, անկեղծությունից հետո նրա կհասկանանք, որ այնպիսի ձախողակ դիվանագիտություն է վարվել, որ այդ հնարավորություններ չկա, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը մեկ այլ պատասխանատվություն ունի, ապահովել Արցախի ժողովրդի անվտանգությունը արդեն իր տարածքից դուրս, դաժան բան եմ ասում, բայց մարդու կյանքը շատ կարևոր է, իմիջայլոց ես սպասում եմ, որ այդ ճամբարի որոշակի գործիչներ, ես նույնիսկ անուններից եմ տեղյակ, բայց ես չեմ հնչեցնի, կորրեկտությունը պահպանելու, եւ որ արեմտյան ուղղության մի շարք գործիչներ, որոնցից մեկը ինձ պատմել է զրույցի բովանդակությունը, ուրեմն հանդիպել են Միացյալ Նահանգների ներկայացուցիչների հետ եւ քննարկել են ստեղծված իրավիճակը, ի պատասխան հարցադրման, թե Միացյալ Նահանգները ինչպես է տեսնում այն հեռանկարը, եթե Բաքու դիալոգ երկխոսությունը չստացվի, Բաքու Ստեփանակերտ դիալոգը չստացվի, հնչել է շատ հստակ պատասխան, որ այդ դեպքում Միացյալ Նահանգները ինչ առավելագույնը կարող է անել Արցախի ժողովրդի խաղաղ էվակուացիան ապահովելու, կամ դա նպաստելն է, ես ուզում եմ սա շատ պարզ լինի, այնպես որ այնպես չի, որ միայն մեր մտահոգությունները կա, արդեն միջազգային որոշակի գործընկերներ պլան Բ են քննարկում, որը ամենևին էլ անիրական հեռանկար չէ։ Շնորհակալություն, պարզապես մեջբերեմ, որ եթե այսօր խոսվում է, հա, կամ չի խոսում, կամ ենթադրվում է Արցախից էվակուացիայի հետ կապված խնդիրները, ես ձեզ հավատացնում եմ, ուրեմն քննարկվում են Երևանից էվակուացիայի, Գեղարքունիքից էվակուացիայի, Սյունիքից էվակուացիայի եւ Հայաստանից էվակուացիայի, ու սա է խնդիրը, այս սա։ Շատ լավ, պարոնեք, այս թեմայով հասկանալի է, որ ասելիքը շատ է, ցավոք սրտի մեր ժամանակը սուղ է, կփորձենք հակիրճ, եթե հնարավոր է, հա, բոլոր բանախոսները անդրադառնան նաև մեկ այլ թեմայի։ Տեսեք, այնինչ կասեմ, հարցադրումը շատ անկեղծ է, գուցե նաև մեր սեփական փորձից է բխում, շատ հաճախ արտախորհրդարանական ընդդիմադիր գործիչները, արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերը խորհրդարանական ընդդիմությունից ոչ ռեալիստական, մի փոքր կարելի ասել անգամ իրականությունից կտրված պահանջներ են ունենում։ Հենց այս նույն մեխանիզմով է, որ 2021 թվականին այսօրվա խորհրդարանը մտավ խորհրդարան, այնինչ տեղի ունեցավ, բոլորը ականատեսեք եղել եւ ինչպես ասում են, շատ հուզիչ էր։ Հուզիչ են նաև այն տեսարանները, երբ այս ասուլիսից հետո, երբ այն ամեն ինչից հետո, հա, երբ մեկ ամսից ավելի է Լաչինը փակ է, Արցախը բլոկադայի մեջ է, մենք տեսնում ենք, որ ազգային ժողովում, հանձնաժողովներում, սոցիալ-տնտեսական ինչ-որ հարցիկներ են քննարկվում, բայց եկեք անկեղծ լինենք, եթե դուք այսօր լինեիք խորհրդարանում, որպես խորհրդարանական ընդդիմություն, ինչ կանեիք, խնդրեմ։ Ուրեմն խորհրդարանական այսօրվա մեծամասնությունը կամ իշխանությունը եւ խորհրդարանական այսօրվա ընդդիմությունը հասարակությանը խաբել են խորհրդարանական ընտրությունների ժամանակ, փող լրաստող են խաբել, օրինակ խորհրդարանական ընդդիմությունը խոսում էր Հադրութի եւ Շուշիի դե օկուպացիայի անհրաժեշտության մասին, իշխանությունը խոսում էր Կոսովայի նախադեպով անջատում հանուն փրկություն կոնցեպտի մասին։ Հիմա նրանց պրակտիկ քաղաքականությանը եթե հետևում ենք, երկուսն էլ իրենց նախընտրական խոստումներից ինչի համարի դեպ քվեներ են ստացել, կիլոմետրերով հեռու են, Նիկոլ Փաշինյանը պատրաստ է Արցախն էլ զոհաբերել, Արցախցուն էլ զոհաբերել հանուն սեփական իշխանության պահպանման ու ռուսների դրսմղման միջոցով փորձում է գարանտիաներ փոքել, ուրեմն արևմուտքից
Խորհրդանական ընդդիմությունը գոյություն ունի միշտ բոլոր դեպքերում, երբ որ անշարժ որ քննարկումներ են, այնինչի համար ինքը նախորդ ընդդիմությանը մեղադրում էր, խայտառակ առումով բոլոր ռեկորդները սահմանեց. Նախորդ բոլոր ընդդիմությունները խորհրդարանական, գոնե քաղաքական ինստիտուցիոնալ քննադատության մեխանիզմներ էին ստեղծել խորհրդարանում. Գոնե միջև վերջ կռիվ էին տալիս իրենց իշխոր սկզբունքների, իշխոր մոտեցումների համար, մասնակցային դեմոկրատիայի մեխանիզմներն էին ընտրել, անպատասխանատու չէին փախնում խորհրդարանի դալիճից և աննպատակ չէին վերադառնում խորհրդարանի դալիճ. Այսինքն մենք ունենք մի հատ քաղաքական համակարգ, mainstream, իշխանություն, ընդդիմություն, որը ոչ մի կապ չունի այս երկրի խնդիրների հետ. Ունենք մի քաղաքական համակարգ, որը Հայաստանի կապիտուլացիայի խորհրդանիշն է երկու բաղադրիչներով։ Պարոն Մակեյան, հաշվի առնելով ձեր փորձը, հաշվի առնելով բոլոր հանգամանքները, Տիկին Իսայանի հարցը երկրորդը, այո, խորհրդարան, այդ դուք եթե լինեիք խորհրդարանում, որովհետև այնինչ ասում է պարոն Սուրենյանը, եւ դա պարոն Սուրենյան, սա բացահայտում չի, սա ցավով եմ արձանագրում, սա այն իրականությունն է, որի մեջ մենք ապրում ենք։ Դուք ինչ կանեիք։ Ես բնականաբար հիշում եք, փորձ ունեցել եմ 95-99 թվականներին լինել ընդդիմադիր եւ առաջին նպատակը եղել է պետական ազգային Ղարաբաղի հարցը եւ մեր ժամանակու անդիմությունը գերնպատակ եղել են դրանք, ոչ թե իշխանություն պահել, հանուն իշխանության ամեն ինչի գնալ։ Նախ երկրորդը, պետք է արձանագրենք, որ այսօրվա Հայաստանում ստեղծված վիճակի պատասխանատուները հատիկ-հատիկ պատասխանատու են ազգային ժողովում եղած բոլոր ուժերը այսօրվա վիճակում։ Նիկոլա ուզում է պաստալ ամբողջը նախկինների վրա, նախկինների Նիկոլի վրա, բայց երբ որ մենք անաչար վերլուծում ենք, երկուսն են համատեղ, հավասարապես, նույնիսկ մեկը մի քիչ շատ, մեկը մի քիչ քիչ, այս վիճակի պատասխանատուներն են։ Եվ այստեղ նորից պետք է ճանաչենք Նիկոլ Փաշինյանին, ոչ թե անձամբ Նիկոլին, այլ իշխանության բերողին։ Նիկոլը 21 թվականին որևէ երաշխիք չուներ նորից վերընտրվելու, եթե նույնիսկ սոց հարցումով 25-30% ինքը ուներ, այսպես ասած, ընդրազանգված բարկանիշ, միևնույնը չէր կարող լինել դառնալ 54%։ Նրանք ինչ արեցին, նրա այսպես Հովհան Ավորյանը, Նիկոլի միջոցով դարձին հիմնական թիրախ ու քաղաքական մրցակից դարձին նախկիներին, որ ժողովրդի հիշողությունը նորից վերականգնեցին, որ եթե չէ Նիկոլը, չէ ուրեմն նախկիներին վերադառնալու, ավելի լավ էս պարտված, էս ծեծվածը գա սուտ խաղաղություն քարոզի ու միգուցե իրան բերողները այդ խաղաղության հանգրվանին տանեն, ու ստացվեց այն ինչ որ մենք ունենք։ Հիմա այս ամբողջը մենք որպես այս վիճակից դուրս գանք, ելքեր գտնենք, պետք է քննարկենք, գնահատենք։ Իրականում մեր ժողովուրդը, երբ որ նայում ես Նիկոլ Փաշինյանի պահվածքը, վերջին մամուլը ասուլս է նաև, ասես, ով է բանը Հովանավոր, Հովանավոր ես եմ ազգային ժողովի նախագահ, որ սահմանադրությամբ երկրորդ դեմքն է, ասում է, ինչ կարող Հովանավոր, ես եմ Հովանավորողը, ես էլ չեմ Հովանավորում, իսկ իր հովանավորչական բաները, որ վերցնես, իր մանկության ընկերուն նախարարը նշանակում, ներքին գործոց, վարորդի նշանակում է նախարար շրջական միջավայրերի, ընտանիքը 50-50 բանով հիմնադրամներ է ստեղծում, աներձակը պատգամավոր, ու այս շարանը, այս ինքը մանիպուլյատոր է, ինքը խաղում է հասարակ ժողովրդի վրա, Նիկոլ Փաշինյանի իշխանությունների մասով հասկանալի է, սա չի խնդիրը, խնդիրը սա է, Պարոն Մակեյան, դուք ազգային կներեք, ստիպված եմ, դուք ազգային ժողովի պատգամավոր եք, ինչ եք անելու հիմա, մինչև չի դիագնոզը չհաղթորոշես, ոչ մի բան չես կարող անել, ինքը այսօր նախապատրաստում է այն հենքը, որ հանգարց ասված ոչ անի Արցախը հայաթափվի, ինքը պետք է ելնի խոսի, այս հիմքերն է ստեղծում, ինչպես ժամանակին պատերազմը նոյեմբերին ստորագրեց, ասեց 25,000, 30,000 կյանք են փրկել, նա երկու խնդիր է լուծում, մենք մինչև այս բաները չկարողանանք որոշել, լուծումներ չենք կարող գտնել, մենք պետք է ախտորոշենք այս ամբողջ իրավիճակը, դուք ախտորոշել եք, կրկին անգամ երկրորդելով Տիկին Իսայանի հարցը, դուք
parlamentum, ազգային ժողովում ինչ կանեիք? Ես առաջարկում եմ, ազգային ժողովում այսօր անելիք չկա, այսօր պետք է ձևավորվի երրորդ այլընտրանքային ուժային կենտրոնը, այն առողջ ուժերը համախմբվի եւ գնահատելով այս ախտորոշումը հաշվի առնելով այլընտրանքային բևեր ձևավորի, որը թույլ չտա Նիկոլին մանիպուլացիայի դաշտանել նախկիններին բերել շիրմասարքել եւ այս ուժերի դրա մեջ կարող եք եւ դուք մտնել եւ այստեղ կանգնածները, ցանկացածները։ Այդ դեպքում համախմբման պետք է լուծել գործող իշխանության այս հարցը, որից հետո մնացածը հակառակ դեպքում ազգային ժողովում այսօր անելիք չկա։ Շնորհակալ ենք, պարոն Հուկասյան։ Դուք մեզ ասեք այս ճակատագրական օրերին, եթե լինեիք խորհրդանում, ինչ կանեիք։ Յուրաքանչյուր ներողություն պետության ճարտարապետությունը պատասխանում է հարցին, եթե կառավարության ղեկավարը իր լիազորություններից դուրս ընդունում է ինչ-որ որոշումներ, այդ լիազորություններից դուրս ընդունած որոշումները կարող են ազգային նպաստավոր լինել, եւ այդ դեպքում արդիկ լռում է, ենթադրենք ստորագրել է Եռակողմ հայտարարությունը, ընդունել է որոշում, որը որ հակասել է մարդու իրավունքներին, բայց հետագայում տվել է անվտանգության ինչ-որ երաշխիքներ, բայց այդպես չի, հետագայում պարզվեց եւ երիներ ունենք, որը որ Ադրբեջան դրամադրված չի վերադարձնել, եւ Լաչինի Միջանցքը փաստը միամիտ չի աշխատում, այսինքն իր լիազորություններից դուրս ընդունած իր որոշման համար պիտի վարչապետը պատասխանատվություն բերվի, առաջի օղակը սահմանադրությամբ այդ դեպքում ով պիտի դա անի, իհարկե խորհրդարանական դիմությունն է, օրենքով նախատեսված է անվստահության ներկայացում վարչապետին եւ բնականաբար կառավարությանը։ Այս բոլոր խոսքերը, որ սա խորհրդարանական կառավարում է, վերաբերվում է հետեւյալին, որ խորհրդարանը կարող է կառավարություն փոխել։ Դե եկեք ազնիվ լինենք, այդ մասին քննարկումներ եղել է, խորհրդարանական ընդդիմությունը ասել է, որ մենք պատրաստ ենք, բայց եթե հաշվարկում ենք եւ տեսնում ենք, որ ցավոք սրտի падգամավորների թիվը չի համապատասխանում, դա ձևական գործընթաց կլինի։ Դե մենք անցնում ենք մյուս մասը։ Եթե մի պետության մեջ համանահդրական կարգավորումները հնարավորություն չեն տալիս կասեցնել ապօրինությունը, որը որ ունի ծանր հետևանքներ, ինչ է ասում առհասարակ համանահդրական իրավունք, ինչ պիտի այդ ժողովուրդը կախի իրեն։ Չէ, համանահդրական իրավունքը ասում է, որ այդ ժողովուրդը պետք է անհնազանդություն ցուցաբերի, մեկ, խաղաղ ճանապարհով, չի բացառում նաև ապստամբություն, երկուս, այսինքն եթե ինչն է խնդիրը նման իրավիճակների պետություններում, երբ որ իշխող ուժը բլոկում է բոլոր օրենսդրական կարգավորումները իրավիճակի կարգավորման, ինքը թողում է միայն այդպիսի լուծումներ, բախում հասարակական ուժերի հետ ճգնաժամ, ընդհուպ մինչև երկրի ներսում քաղաքացիական պատերազմ։ Աստված ոչ անի, բայց ես դες մի բան, հա, մի բան պարզապես ասեմ, իշխանությունը ինչ ասում, ասում մի րոպե։ Մի րոպե, Հայաստանը։ Մի րոպե, ասում, դու ինձ ընտրել են, ես եկել եմ, ձեզ տվել են այսքան ձեն, մեզ տվել են այսքան ձեն, այո, ես մեծամասնություն եմ, ինձ վստահում է ժողովուրդը, վերջ։ Էս ասում։ Ներերություն, պարոն Աբովյան։ Բայց դրա հետ միասին կա մի հատ թղթիկտոր, որի անունը սահմանադրությունն է։ Եվ Եվ այդտեղ գրած է, ով ում ինչ ընտրել է, ինչ լիազորություններով։ Ինչը։ Եթե մեկին ընտրել են վարչապետ, այո, դա չի նշանակում, որ ինքը ինչ կուզենա կարա անի, ինչ կարա ինքը անի, գրած է։ Ես նոր էդ էի ասում, որ Հայաստանի վարչապետը պետական մարմին չի, ինքը կոլեգիալ կառավարության ղեկավար է։ Եվ ինքը որոշումներ կայացնել, երբ որ իր ասուլիսն եք լսում, ես մտա պատվորությունա, որ ինքն է որոշում, չէ՞, Արաբաղը տալ, չտալ, ասենց, բայց ինքը ով է։ Ըստ սահմանադրության ինքը ով է, որ ինքը ենթադրենք այդ տոնով խոսա։ Ինքը պիտի ասի, մենք կառավարությունում համարում ենք, որ այսպես պիտի լինի, կամ մենք ազգային ժողովում այսպես ենք տեսնում, չէ՞։ Ինքը չի կարա իր անունից խոսա, ինքը դիրավասությունը չունի։ Ինքը կարող է իր կարծիքը ասի, ինքը ասի, գիտեք, մենք կառավարությունում այսպես հարց են քննարկում, իմ կարծիքը հետևյալն է, որ հայերին պետք է Հարաբաղից տեղահանել, բայց դե ամոթա դա ուղիղ ասել, եկեք ինչ որ մի հատ կուլտուրական ձև գտնենք, ոնց դա անենք, նաև այդ իրավունքները հետո ճամբարներ ստեղծենք համակենտրոնացված, չէ՞, որ իրենք մի անգամից չէ, այսպես ասած, մահանան, այլ ենթադրենք, բայց դեղել մյուս հարցն է գալիս, որ տաուշներ պետք է տեղահանել,
Գեղարքունիքն Երևանը, Երևանը, պարոն Ղուկասյան, Երևանը հիշեցնենք էլի միշտ։ Կարևոր խնդիրը Հանրապետության հրապարակը, որ չտեղահանեն, որ մի տեղ լինի աթոռը էլի այնտեղ նստել, եւ ըստ էության Անկարայից պատասխան է գալիս, որ այո, ձեզ մի հատ վարչապետի աթոռի տեղ մենք թողում ենք։ Հրապարակ Սայատնովա, Ամիրյան, հա, բացասիրենք, հա, բայց այստեղ մեր ներկայացուցիչները լինեն, որտեղ հիմա պարզվում է, որ Թուրքիան համախոհներ ունի Հայաստանում, Թուրքիայի այս քաղաքականությունը, պարզվում է, որ համախոհներ ունի, որոնք որ ասում են, այո, Հերմինե, մի հատ պիտի մենք ապրենք, մի խումբ արևտրականներ Թուրքերի հովանու ներքո, մարդիկ իսկապես այդպես են մտածում, դա քարոզում են 24 ժամ, եւ ասում են, որ սա է միակ հայ ժողովրդի ամփոփելով ես կարծում եմ, որ ձեր հարցի պատասխանը հստակ է։ Երբ որ կա այսպիսի խորագույն, սահմանադրական, քաղաքական, իրավական, այլ ինչ ասես չկնաժամ, սա իհարկե պայթելու է։ Շնորհակալություն, կարելի է հաղորդման վերջում փաստել, որ ոչ միայն իշխանությունը ծանր ճկնաժամի մեջ, այլ նաև տիտուլային ընդդիմությունը, եւ սա փաստ է։ Շնորհակալություն, հարգելի հյուրեր։ Աշխարհակաղակական այս երուզերի մեջ բոլոր կտրուկ որոշումները կարող են լինել ճակատագրական։ Պատկերավոր ասած, այն մեծ փոթորիկը, որի մեջ գտնվում է Հայաստանի Հանրապետությունը, ինքը շատ մեծ վտանգներ է գեներացնում, եւ միգուցե պետք չէ դուրս գալ այդ փոթորքի մեջ, միգուցե պետք է արկախված պահել խնդիրները, միգուցե պետք չէ խրողթ ձայնով ազդարարել Հայաստանի եւ Արցախի ըստ էության դեֆակտո վաղճանը, իսկ միգուցե վտանգների չեզոքացման համար պետք է ավելի շատ կենտրոնանալ ներհայկական, իսկ ավելի լայն համահայկական ներուժի վրա, որովհետեւ այո, մեր միակ փրկությունը դա լինել միասին, այլ ոչ թե ենթադրել, որ Արցախը կարող է իր հարցերը լուծել առանձին, իսկ Հայաստանը իր, դա տանելու է տոտալ կործանման։ Յուրաքանչյուրս ենք հասկանում, որ աշխարհը վերագծվում է, վերագծվում է հենց այս օրերին, հենց այս պահին, եւ այս ամենը ավելի քան պարզ է, որ չի սկսվել երեկ եւ ցավոք սրտի չի ավարտվելու վաղը, եւ կշահեն բոլոր այն երկրները, ովքեր այս ժամանակահատվածում գերտերությունների շահերին դեմ դուրս չեն գա։ Այլ խոսքով ասած, գուցե կոպիտ է հնչում, բայց ոտատակ չեն ընկնի եւ այդ պիսով պատերազմ չեն հրավիրի իրենց երկիր։ Ի վերջո, 2020 թվականը մեզ հայերիս համար պետք է դաս լիներ եւ պետք է լինի։ Խաղաղություն մեր սահմաններին։ Իսկ թե ով է ճիշտ։ Որոշում եք դուք, հարգելի հեռուստադիտողներ, կհանդիպենք հաջորդ ուրբաթ։